Ալինա Գալստյան է։ Մենք ներկայացնում ենք չիպ սովորական թալիշը, այն Արմեն օրթոպեդիկ սուպորտն է, որը համատեղ գործակցում է հայ-պարսկական արտադրություն է։ Մոտ 1 տարի է այն գործում է Հայաստանում, ունի 20 տարվա փորձ, արտադրվում է լայն սպեկտրի օրթոպեդիկ արտադրանք, պարագաներ, պատրաստված է լրիվ հակաալերգիկ, ունի նաև տաքացնող հատկություն, ֆիքսող հատկություն։ Իրանում շուրջ 20 տարի գործող ընկերություն է, հետո մասնաճյուղ բացեցին Հայաստանում։ Մոտ 1 տարի է այն գործում։ Ինչու այդ անհրաժեշտությունը առաջացավ Հայաստանում բացելու մասնաճյուղ։ Ահա դուք ասեք, դուք ասեք, այստեղ ուղղակի ներկայացվեց եւ վաճառել։ Տեղում արտադրվի, վաճառվի։ Ինչքանով է որակյալ եւ ընդհանուր առմամբ Որակը բավականին բարձր է։ Որտեղ է արտահանվում իսկ։ Արտահանվում է Եվրոպա, Ռուսաստան, նաև Հա, ոչինչ, դուք հանգիստ ասեք։ Նորից ասեք, արտահանվում է։ Արտահանվում է Գերմանիա, Ռուսաստան, Ուկրաինա։ Շատ լավ, ձեր անուն ազգանունը ասեք։ Ես Լիանա Գալստյան։ Այ որ ընկերության եւ ինչ։ Չիպսո ընկերության։ Չիպսո ընկերության մենեջեր։ Շնորհակալություն։ Կասեք ապրանքանիշի գները, ինչքան։ Ապրանքանիշի գները մոտ 1000 դրամից մինչև 20,000 դրամ ներկայացված, այդպես է։ Հայաստանում փորձել եք առողջապահության նախարարության հետ Այն հաստատված է առողջապահության նախարարության կողմից։ Դե բնականաբար, եթե 1 տարի արդեն Հայաստանում գործարանը գործում է, բնականաբար հաստատված է առողջապահության նախարարության կողմից։ Մերսի։